Շանթին ես ճանաչում եմ պատերազմից, ինքն էլ ինձ, մենք այդպես ենք ճանաչում իրար, պատերազմի առաջի օրերից, և զինվորական որպես, բազում լավ բան ունեմ ասելու Շանթի վերաբերյալ, և ասել եմ, երբ Շանթին ձերբակալել էին, Շանթականները ինձ խնդրեցին, որպեսզի լրագիր թերթի են Հակոբ Բադալյանը, ես իմ ինչա, դրան հարցազրույց տամ, որովհետև ասում էին մարդիկ չեն հավատում, որ Շանթը պատերազմի վետերանը։ Ես իհարկե հարցազրույցին մասնակցեցի, այդ մարդը ինձ հարցրեց, որտեղ ես տեսել, մարտական ինչ բաներ հիշողություններ ունես Շանթի մասին, ես պատմեցի և ամենափայլուն տպավորությունս և ամենակարևոր հիշողություններից մեկը մայիսի 27-ին 91 թվականի Նուբարաշենի մարտն էր, որտեղ բառացիորեն Հակոբ Բադալյանին ասում եմ. Անկախության բանակը հրամանով դուրս եկավ, անկախության բանակի 3 ջոկատներ դուրս եկան հրամանով սովետական բանակի դեմ, որտեղ եկել է Շանթը իր մի քանի մի մեքենա տղան է, դա ջոկատը մեծ չէ Շանթի, ենտեղ էին Շանթի, Շանթն ու Շանթի աղբերները, իմ աղբերները, փառքու պատիվ իրենց, և անհատական դրսևորում որպես մի քանի հոգի Հաբից, մի քանի հոգի Տիգրան Մեծից, Դեսիս Դենից, բայց միայն անկախության բանակը դուրս եկավ շտաբի հրամանով բոլոր ջոկատները, այսինքն 3 եկան, մնացածը պարզապես չբերեցինք, բայց լուր տվեցինք Դոյմբերյան, Շամշադին, տարբեր տեղեր, որտեղ ունեինք ջոկատներ, լուր տվեցինք, որ լուրջ ադրությունը պատրաստեղեք, կարողա դուք էլ գաք, այդպես չեղավ։ Այս Հակոբ Բադալյանը բռնեց, այս ինտերվյուն Հայաստանի ես 30 տարվա ծախ ու մեդիայի ոճին հատուկ փոխեց, պատմեց, Շանթը գնաց, կրվեց, ես արեց, անկախության բանակը սղացրեց, ինձ սղացրեց, մնացած բոլորին սղացրեց, Շանթին դարձրեց կենտրոնական ֆիգուր ու ներկայացրեց։ Ես դեր միուս հերոսը, այսինքն ես դեմ չեմ, որ Շանթին ներկայացնի, բայց մնացածին ջնջեց, այդ թվում նաև ինձ, էլի, ու աշկիս դեմը, այսինքն թերթը դուրս եկավ, հոդվածը դուրս եկավ հաջորդ օրը, արդեն ստով, ես ընդեղ ասեցի, ես շի տղեն ես ինչ է արել, ասին լավ բան, Շանթը նեղան ձեզ, բայց իմանակ էլի, որ ես գիտենք, նկատել ենք, և ձեզ էլ ենք նկատել տալիս իշի տղեքին, ոչ միայն է Սերժի համար գրողներին, Սերժի դեմ գրող է իշի տղեքին, որտև էդ Սերժի դեմ գրողներն էլ են Սերժի պատվերով եղել բոլոր ես տարիներին, որտև ով իրական է եղել մեռելա, ակսորվելա լավագույն դեպքում, ով ըտեղ աշխատելա, ռոճիկա ստացե, թերթ, մերթ, ֆլան, ֆստան, նույն զիբիլն են, բոլորն սերժականներ են, թե չէ կսատկ էին։ Հիմա ուզում են հարմարվել նոր ժամանակներին, էլի, ԿԳԲ-ն համ նրանցից ունի, համ նրանցից ունի, էլի, արևմտամետ և արևելամետ, էլի, որ հանկարծ ինչ-որ բան անես չլինի, նրանց դեմ տա։ Այն ժիրոյին, ես արդեն տարի ու կեսվա վետերան էի, վետերան չէ, զինվորական ու հրամանատար, և բազում ուրիշ է, երբ որ այն ժիրոյին բերին քցին Մեյդան դաշնակները, և հիմնական նրա ֆունկցիաներն էր, որ անթրաշ մանթրաշ վիդեոյով նկարվի, որ տանը սփյուռքահայությանը ցույց տան, ասեն ես սփյուռքից էլ կռվողներ կան, որ այդ վիդեոներով նրանցից փող շորթեն, և լավ իմի, տղեն եկել էր էլի, ուզում էր կռվեր, բայց ֆունկցիան այդ էր էլի, և այդ ուրճացրած հերոսը, այդ վիդեո հերոսն է էլի, ու բազում տղեկ կան այդ ժամանակներից, որ սա շատ լավ գիտեն, դուք պարզապես ուզում եք լսել այն, ինչ ուզում եք լսել, ոչ թե այն, ինչ որ տեղում եղած։ Այսի տղեկ ասում են հերոս ժիրոն ֆլան ֆստան, ասում են դու որտից գիտես, ասել են, դու ընդեղ ես եղել չէ, բայց սա գիտեն էլի, ոչ մեկ ընդ չի եղել, ոչ ոք չի տեսել, բայց ասել են, ուղեղները լվացել են, ժիրոն հիմա իրանց հերոսն է, ու ես դեմ չեմ, ես դեմ եմ կեղծ հերոսներ ունենալու, որտև հետո այդ հերոսները քակում են տակները, դուք այդ հերոսների նայողները ծռում եք տակները, երբ որ նրանք քակում են իրականում, և այս կերպարները ու սրանց շուրջը եղածները լռության են մատնել
Ոչ միայն իմ անցյալը մարտական կենսագրությունը խեղաթյուրել են եւ այլն, այլ նաեւ քաղաքական հետապնդումներն են իմ դեմ լռության մատնում, որոնք սկսել են շատ ավելի վաղ, քան Շանթի դեմ քաղաքական հետապնդումները, քան Ժիրոյի, քան ում որըտեղ գիտեք։ Մեծերից մեծերին պարույրներս մնացածին դրա այդ մարդկանց մի կողմ, դրանք մի քանի հոգի են։ Եվ այդ մի քանի հոգին էլ վերապահումով եմ ասում, որովհետև պարույրն է, մնացածը բոլորը Լևոնի տակ հարմարվել են այս կամ այն կերպ, էլի պարույրին ունենալով կողքերը, պարույրն էլ լավ ընկեր, այ չգիտեմ, չի ասում, էլի ասում է ընկերս է, բայց չի ասում օրինակ մեկին, դու երկու անգամ Լևոնի թեկնածությունը քաղաքացիական բանով առաջադրվել է, երկու անգամ է դու ես մեյդանում եղել, մի անգամ էլ 91-ին ես շատ օգտակար եղել, որ Լևոնը ընտրվի, օրինակ, Գերագույն Սովետի նախագահ, ոչ թե պարույրը, բայց ընկեր է, էլի, ես պարույրի հետ ընկերության ու բանի վերաբերել, ես մի քիչ բան ունեմ, բայց ուսուցիչը սա այդպես է հարմար գտնում, առաջնորդ է սա, բայց նկատում եմ, էլի։ Հիմի սրանք ես երկուսը, որ ես թեմ չեմ, էլի, թող զբաղվեն քաղաքականը, բայց փչած հերոսը ու Շանթը մոնոպոլիզացված, էլի, որը թույլ է տալիս, որ այս տեսակի այլանդակություններով զբաղվեն իր հետևորդները, այսինքն մեկի քաղաքական հետապնդումը բերեն դարձնեն առանցքային, մյուսին նա իրենից ավելի վաղ սկսած հետապնդումը լռության մատնեն, և անգամ այլանդակություն խոսան ոմանք հետևից, կամ այլանդակություն խոսացողների սոցիալական ցանցերում լայքեր դնեն այլանդակություն խոսացողների գրածներից, ասասների տակ, և այդպիսիքը ձեր մեջ կա, ես ճանաչում եմ, ոտս ընկավ Հայաստան, երես-երես կասեմ, ես հիմալը թողնենք, ամեն դեպքում դուք անկախականներ եք, ես հույս ունեմ խելքի կգաք, հետ կգաք Արմատին, և կլինեք մարդ, որովհետև եթե դուք խտրականություն եք դնում քաղաքական հետապնդման ու հետապնդման մեջ, եթե դուք տարբերություն եք դնում ու լռության եք մատնում մի քաղաքական հետապնդումը և դա անում եք կազմակերպված ու տենդենցիոզ, որտև ասենք մեկն ու մեկը ձեր միջից կխոսար էլի ամեն դեպքում, բայց կազմակերպված լռում եք, ուրեմն իմացեք, այ ցեղակրոններ, այ ժիրոյակրոններ ու մնացած կրապաշտներ ձեր կեղծ հերոսներով, սրիկաներ, մյուսների քաղաքական հետապնդումները լռության համառորեն մատնողներ, իմ աչքում և հետագայում հայ ժողովրդի աչքում, դուք են Նիկոլի ու մնացած հեշեական, մենշեական չեքիստ կոմսոմոլ բոզի տղեկից ոչ մի բանով տարբեր չեք, իրականում ձեր այս կերպով ու վարվեցողությամբ։ Եվ ոչինչ, որ հայում եմ ձեզ, մի անգամ ինձ ես ոնց եմ հայհոյված, տասնյակ տարի հետապնդվում եմ, նստացվում, բանտեր եմ նստում, դատում են Միացյալ Նահանգներում, Հայաստանում, մեկը ձեն չեք անում, չեք ուզում ես ձեզ մի հատ բոզի տղա էլ ասեմ, բա բոզի տղեք եք, բա ինչ եք։